Ստեփանավան համայնքի ղեկավարի նախաձեռնությամբ Ստեփանավանի Ստեփան Շահումյանի տուն-թանգարանում բացվեց «Հնագույն Ստեփանավանը Էրմիտաժի հավաքածուներում» խորագրով ցուցադրությունը։ Գրող և հասարակական գործիչ Գագիկ Շիրմազյանի ջանքերով ցուցադրությանը ներկայացված էր Էրմիտաժի հավաքածուներում պահվող արժեքավոր գտածոների՝ սափորներ, գավաթներ, վզնոցներ, լուսանկարների մի մասը, որոնք հայտնաբերվել են Ստեփանավանում 140 տարի առաջ՝ 1885-ից 1886 թվականներին իրականացված հնագիտական պեղումների ժամանակ։ Պեղումները Ստեփանավանի տարածքում իրականացվել է ռուսական կայսերական արշավախմբի կողմից, որի ընթացքում հայտնաբերվել էր 120-ից ավելի գտածո և այժմ պահվում է Էրմիտաժում։ Ցուցահանդեսի ընթացքում ներկայացվեց ցուցադրության վերաբերյալ հակիրճ պատմական ակնարկ, ցուցադրության գաղափարի մասին, տեսաֆիլմի միջոցով ներկայացվեց Ստեփանավանի տարածաշրջանում հայտնաբերված հարուստ պատմական ժառանգությունը։ Ցուցահանդեսին ներկա էին Ռուսաստանի Դաշնության դիվանագիտական ներկայացուցիչներ ու համայնքի արվեստասեր հասարակությունը։ Միջոցառմանը կատարումներով հանդես եկան երաժշտական խմբեր, այդ թվում Ռյաբինուշկի ռուսական վոկալ համույթը։ Աշխեն Սուքիասյան, Ռոբերտ Գյուլզադյան, Թղթապանակ։